Բարի լույս, ես Լուսինե Աղաբեկյանն եմ, հոգեբանեմ եւ այսօր գտնվում եմ UNICEF-ի գրասենյակում։ UNICEF-ը նախաձեռնել է կորոնավիրուսի ժամանակ կրթական հաստատությունների վերաբացման թեմային առնչվող քննարկումների շարք, եւ այսօր մենք խոսելու ենք թեմայի հոգեբանական կողմերի մասին։ Կփորձեմ մի քանի առանցքային կետեր ներկայացնել եւ իմ գործընկերների օգնությամբ ընթացքում կանդրադառնամ նաեւ ձեր հարցերին։ Կարծում եմ բոլորս սպասում էինք ինչ որ չափով այս նոր իրավիճակում դպրոցների վերաբացմանը, աշակերտներն էին շատ կարոտել դպրոցներին, ուսուցիչներն էին հոգնել հեռավար ուսուցումից, ծնողներն էին հոգնել համատեղել տնից աշխատանքը երեխաների ուսուցման մեջ շատ մեծ ներգրավվածություն ունենալուց, եւ այս պահին ունենք այն ինչ ունենք, դպրոցները վերաբացվում են, բայց արի ուտես, որ վերաբացվում են լրիվ նոր պայմաններով, լրիվ նոր իրավիճակում, մի շարք փոփոխություններով, եւ սա իհարկե ստրեսային է բոլորիս համար, թե աշակերտների համար, թե ուսուցիչների համար եւ իհարկե ծնողների համար, եւ շատ նորմալ է, որ այս իրավիճակի հետ կարող են լինել լարվածություններ, նեղվածություններ, իրար չհասկանալու պահեր, բարկություն եւ այլն։ Սակայն այսօր եկեք միասին մի փոքր խոսենք այն մասին, թե ինչպես ուսուցիչները եւ ծնողները կարող են աջակցել երեխաներին այս գործընթացում եւ օգնել նրանց այս նոր պայմաններում հարմարվել եւ հնարավորինս արդյունավետ լինել կրթական պրոցեսում։ Եվ որպես այդպիսին նախ կուզենայի խոսել նրա մասին, որ գիտեմ այս իրավիճակում շատ տարբեր զգացողություններ կան, մենք կարող ենք ինչ-որ կանոնների, ինչ-որ սահմանափակումների հետ ընդհանրապես համաձայն չլինել, դրանք համարել սխալ, կամ կարող ենք դրանց հետ լրիվ կողմնակից լինել եւ ճիշտ համարել, սակայն երեխաների հարմարման տեսանկյունից եթե նայենք իրավիճակին եւ եթե երեխաների լավագույն շահի մասին մտածենք, շատ կարեւոր է, որ մեր արձագանքներում դպրոցի հետ կապված, դպրոցի վերաբացման գործընթացի հետ կապված մենք մտածենք այն մասին, թե ինչ հաղորդագրություններ ենք մենք տալիս երեխային։ Երբ մենք մեր անհամաձայնություններից, մեր բացասական զգացողություններից ելնելով երեխային շրջապատում անընդհատ բացասական տեղեկատվություն ենք շրջանառում, քննադատում ենք այս կամ այն մոտեցումը, վերլուծում ենք, որ այո, միգուցե աշխարհում այդպես է, բայց մեր երկրում պիտի ուրիշ ձև կազմակերպվեր եւ այլն, թողնենք մի կողմ ինչքանով դա ճշմարիտ է, իրականությանը համապատասխանում է կամ ոչ, որովհետեւ այստեղ տեսանկյունները շատ տարբեր են, այլ կենտրոնանանք երեխայի վրա, երեխան, ով անընդհատ լսում է այս տեղեկատվությունը, շատ ավելի մեծ դժվարությամբ է հարմարվելու դպրոցում։ Ընդհանրապես դպրոցի, ուսուցիչների, կրթական պրոցեսի, առարկայական ծրագրերի հետ կապված բոլոր այս բացասական դիտարկումները, որոնք մենք անում ենք թեկուզ ոչ երեխայի ներկայությամբ, ուղղակի մեր ընկերների հետ խոսելիս, հեռախոսով մեր ծնողների հետ խոսելիս եւ այլն, անպայման, անմիջականորեն ազդեցություն են ունենում երեխայի վրա, երեխայի ինքնազգացողության եւ երեխայի սովորելու մոտիվացիայի վրա։ Եկեք հիշենք, որ երեխան գնալու է վաղը մյուս օրը այդ դպրոցը, եւ կարեւոր է, որ ինքը ունենա այդ դպրոցի եւ այդ պրոցեսների հանդեպ դրական տրամադրվածություն, այլապես իրեն հարմարվել է շատ-շատ դժվար է լինելու։ Ուստի կարծում եմ, որ կարեւոր է ընդունել եւ ծնողներին եւ ուսուցիչներին, որ այս պահին մենք այո ունենք այս իրավիճակը։ Շատ նորմալ է, որ ունենք դրանց հետ կապված ապրումներ, նորմալ է, որ երեխաներն էլ ունեն ապրումներ, բայց լրիվ այլ բան է, որ մենք կարիք ունենք այս իրավիճակը ընդունելու եւ դրան հարմարվելու եւ երեխաներին օգնելու դրանց հարմարման հարցում։ Ուստի առաջին հերթին կուզենայի շեշտադրել ու խնդրել ծնողներին, որ մի փոքր ուշադիր լինեն այն տեղեկատվության շուրջ, որը նրանք տալիս են երեխային այս սահմանափակումների եւ ընդհանուր այս նոր կանոնների վերաբերյալ։ Ունենալով այդ բացասական պաշարը, տնից բերելով այդ բացասական պաշարը դպրոց, իրենց շատ դժվար է լինելու տեղում կողմնորոշվել ու արդյունավետ վարք ունենալ։ Եվ նույնը իհարկե վերաբերվում է նաեւ մեր շատ սիրելի ուսուցիչներին, հասկանում եմ, որքան դժվար է այս պահին ուսուցիչների համար, լրիվ նոր մարտահրավերներ են ուսուցիչների առջև հիմա կանգնել, բայց միևնույն ժամանակ աշակերտները շատ կարիք ունեն նաև ուսուցիչների դրական տրամադրվածությանը, ուսուցիչների լավատեսությանը, կարիք ունեն տեսնելու, որ իմ ուսուցիչը հասկանում է, ընդունում է, որ այն ինչ տեղի է ունենում անհրաժեշտություն է եւ օգնում է ինձ այս իրավիճակում եւս, հա։ Եվ իհարկե սա այս տրամադրվածությունը կարևորելուց հետո կուզեի նաև խոսել այն մասին, թե ինչպես ենք մենք երեխաներին
ներկայացնում եւ բացատրում այս կանոնները եւ սահմանափակումները։ Դպրոցահասակ տարիքի ցանկացած երեխա կարիք ունի հասկանալու, թե ինչ սահմանափակումներ կան, ինչու դրանք կան, որն է դրա հիմնավորումը եւ ինչպես ինքը կարող է իրեն պաշտպանել։ Այս տեղեկատվությունը գիտեմ, որ արդեն վերջին 6 ամիսների ընթացքում անընդհատ շրջանառվում է, անընդհատ խոսվում է լուրերով, տնային քննարկումների ժամանակ, հանդիպումների ժամանակ եւ այլն, եւ մեզ կարող է թվալ, որ երեխան ամեն ինչ գիտի։ Սակայն ոչ միշտ է, որ երեխան գիտի այնպես, ինչպես ինքը արժե իմանալ։ Հաճախ երեխայի ունեցած տեղեկատվությունը կծկտուր է այստեղից այնտեղից լսված, ուստի կարևոր է, որ ծնողը շատ հստակ երեխայի տարիքին համապատասխան, նրա նաև անհատական առանձնահատկությունները հաշվի առնելով ներկայացնի իրեն իրավիճակը։ Ասեմ, որ անկախ տարիքից մենք ներկայացնում ենք միայն ճշմարիտ տեղեկատվություն, չենք տալիս որևէ տեղեկատվություն, որը իրականությանը չի համապատասխանում։ Միևնույն ժամանակ զերծ ենք մնում երեխային ավելորդ անհանգստացնելուց, նրա մոտ ավելորդ տագնապներ ու վախեր առաջացնելուց, որովհետև եթե մենք շատ բացասական, հա, հույզերով, եթե շատ վտանգավոր ներկայացնենք այս ամենը, երեխայի մոտ իհարկե անհանգստությունները եւ վախերը կարող են սրվել։ Ուստի փորձում ենք հավասարակշռել ճշմարիտ տեղեկատվությունը առանց շատ ծանրաբեռնելու եւ առանց լարելու, միաժամանակ շեշտադրելով, անպայման շեշտադրելով երեխայի համար, թե ինչպես ինքը կարող է իրեն պաշտպանել, հաշվի առնելով, որ կա այս իրավիճակը, որոնք են այն գործողությունները, որ ինքը կարող է անել իրեն պաշտպանելու համար դպրոցում, տանը եւ ընդհանրապես, հա, տարբեր իրավիճակներում։ Եվ մի քանի մեթոդների մասին օրինակ կուզենայի խոսել, որոնք որ կարող են կիրառելի լինել տարբեր տարիքի երեխաների հետ։ Մասնավորապես ես խոսեցի ուսուցիչների տրամադրվածության մասին ու այս պահին մտածում եմ, որ եթե ուսուցիչները այսպես լավ տրամադրվածությամբ դրական ինչ-որ մոտեցում, մի քիչ հումորային, մի քիչ ստեղծագործական մոտեցում կիրառեն այս սահմանափակումների հետ կապված, շատ ավելի հեշտ կլինի դրանք երեխային բացատրելը։ Օրինակ, համացանցում վերջերս հանդիպում եմ ուսուցիչների համար նախատեսված ժպիտով դիմակների կամ տարբեր, հա, հույզեր արտահայտող դիմակների, որոնք որ կարող են շատ օգնել հատկապես փոքր տարիքի երեխաներին։ Իհարկե, եթե ուսուցիչը նոր է ծանոթանում իր աշակերտների հետ, օրինակ առաջին դասարանում, միգուցե կարելի է ինչ-որ թեկուս տեսաուղերձ պատրաստել, որտեղ որ ուսուցիչը առանց դիմակի է եւ երեխաները կարող են իրենց ուսուցչին այսպես լիարժեք ճանաչել եւ դեմքը հասկանալ ոչ առանց դիմակի։ Տարական դպրոցի համար շատ հետաքրքիր մեթոդներ կարելի է կիրառել, օրինակ սոցիալական հեռավորությունը պահպանելը երեխաների համար հաճախ հեշտ կարող է չլինել, որովհետև իրենք կարող են նաև չհասկանալ, թե ինչ է նշանակում 1 կամ 1.5 կամ 2 մետր հեռավորությունը։ Ուստի, օրինակ, նույն մաթեմատիկայի ժամերին մենք կարող ենք երեխաների հետ չափել, հասկանալ երեխայի ոտքով քանի քայլն է այդ հեռավորությունը, որը կարող է լինել երեխաների միջև, կամ հետաքրքիր մեթոդ կա, որ կարող են երեխաներին խնդրել այսպես կողք պահեն իրենց ձեռքերը ու պատկերացնեն, որ այդ ամբողջ շրջագիծը մի մեծ պղպջակ է, որի մեջ իրենք գտնվում են, ու քայլելուց պիտի զգուշ լինեն, որ իրենց պղպջակը հանկարծ չկպնի մեկ այլ աշակերտի պղպջակի ու չպայթի, հա։ Այսպես իհարկե հետաքրքիր պատկերավոր ինչ-որ խաղային մեթոդները կարող են օգնել երեխաներին մի քիչ ավելի լավ հասկանալ այդ տարածությունը։ Նույն վիրուսի տարածումը տարական դպրոցի երեխաների համար շատ վերացական կարող է լինել, եթե օրինակ մենք սովորական մի սպիտակ թուղթ վերցնենք եւ վրան ինչ-որ գույնի հեղուկ փչենք, հա, կամ ներարկենք ինչ-որ ձևով եւ ցույց տանք, ինչպես է օրինակ կապույտ ներկը շատ արագ սպիտակ թղթի վրա տարածվում, երեխայի համար շատ ավելի պատկերավոր ու հասկանալի կլինի։ Նույն դիմակների հետ կապված երեխաների համար բավականին մարտահրավերային է լինելու, որ իրենք չեն տեսնելու իրենց ընկերների դեմքի արտահայտությունը լիարժեք, ու սա բնականաբար կարող է խոչընդոտել շփման պրոցեսին, որովհետև միմիկական դրսևորումները, ոչ խոսքային հաղորդակցումը, որը շատ մեծ նշանակություն ունի, մի փոքր վերափոխված է այս ընթացքում լինելու, ու ինչու ոչ, աշակերտների հետ միասին կարելի է մտածել հետաքրքիր
ձևեր իրար ողջունելու պայմանավորվել, որ այս ժեստը ինչ որ բանն է նշանակում, օրինակ եթե ես ուզում եմ ժպտամ ինչ որ մի ժեստ եմ ցույց տալիս, օրինակ այսպես եմ ցույց տալիս կամ ինչ որ այլ ձևով, հա? Այսինքն ուսուցիչը աշակերտների հետ միասին տարական դպրոցում համաձայնության է գալիս այդ ժեստերի շուրջ, որպեսզի իրար կարողանան ավելի լավ հասկանալ նաև ոչ խոսքային մեթոդներով։ Ինչու ոչ, կարող ենք ամենատարածված խաղերը նույն պանտոմիման խաղալ երեխաների հետ, որպեսզի խաղալ դիմակներով այս անգամ, օրինակ տարբեր հույզեր գրել թղթի վրա եւ խնդրել երեխաներին դիմակով ցույց տալ այդ հույզը ու մի փոքր քննարկել ինչքան տարբեր է այդ հույզի դրսևորումը դիմակով եւ առանց դիմակի, որպեսզի երեխաները սովորեն նաեւ դրանք ճանաչել։ Ինչու ոչ, միջին եւ տարական դպրոցում աշակերտները ունեն միշտ իրենց հեքիաթի հերոսները, ինչ որ սուպերհերոսներ եւ կարող ենք անգամ աշակերտների հետ միասին հիշել ինչ սուպերհերոսներ կան, ովքեր դիմակ ունեն, ինչու են իրենք դիմակ գրում, ամեն մեկը կարող է պատկերացնել, որ ինքն էլ ինչ որ սուպերհերոս է, որ դիմակ է գրում եւ այլն։ Այս տարիքային խմբում տարական դպրոցում մեզ համար առանցքային է պատկերավոր ձևով երեխային բացատրելը եւ ցույց տալը, որպեսզի նա ավելի հեշտ հասկանա այս ամենի իմաստը եւ ինչու ոչ մի քիչ էլ խաղային մեթոդներով այնուամենայնիվ դա յուրացնի, ներքնայնացնի ու կարողանա կիրառել։ Միջին եւ ավագ դպրոցում եւս շատ հետաքրքիր մեթոդներ կարելի է օգտագործել, օրինակ կարծում եմ շատ կարևոր է հենց աշակերտներին ներգրավել այս կանոնների բացատրման եւ դրանց տարածման գործընթացում, հա, մենք կարիք ունենք աշակերտներին ցույց տալու, որ հենց դու կարող ես լինել այն մարդը, ով իր շրջապատում բացատրում է այս կանոնների անհրաժեշտությունը, տարածում է այդ կանոնները, ներկայացնում է դրանց իմաստը եւ կիրառման ձևը։ Օրինակ, մենք կարող ենք աշակերտներին խնդրել պաստառներ պատրաստել, 21-րդ դարի աշակերտները շատ են սիրում տարբեր տեսակի տեսահոլովակներ, տեսաուղերձներ պատրաստել, ինչու ոչ, իրենք կարող են նաև այդ ձևաչափով իրենց ընկերների համար ինչ-որ բան պատրաստել։ Եվ հենց իրենք էլ դպրոցում այդ հայտարարությունների, պաստառների, տեսանյութերի միջոցով կարծես վերցնեն պատասխանատվությունը իրենց միջավայրում, իրենց շրջապատում այս կանոնների պահպանման ուղղությամբ։ Հետաքրքիր կարող է լինել նաև դեպքերի վերլուծությունը աշակերտների հետ, օրինակ կարող ենք աշակերտներին մի իրավիճակ տալ, ասել եկեք պատկերացնենք ուսուցիչ առավոտյան մտել է դպրոց, փրշտացել է, անձեռոցիկով սրբելուց հետո անձեռոցիկը դրել է գրպան ու անմիջապես գնացել է հավաքել է բոլոր տետրերը, վերել բաժանել է աշակերտներին եւ այլն ու խնդրել աշակերտներին այս դեպքում գտնել, թե համաճարակի համավարակի պայմաններում ինչ ոչ այդքան արդյունավետ, ոչ առողջարար գործողություններ է կատարել տվյալ անձը, բնականաբար խոսքը վերացական ուսուցչի մասին է, ոչ թե կոնկրետ անձի, հա, փորձել աշակերտների օգնությամբ վերհանել այն գործողությունները, որոնք չարժե անել, եւ դրանց դիմաց նաեւ գրել են հակառակ գործողությունները, որոնք որ այս իրավիճակում կարելի է անել։ Եվ իհարկե նաև կարելի է այս ամենը կապել բուն կրթական գործընթացի հետ, նույն գիտական առարկաները կարող են վերլուծել, թե ինչպես է տեղի ունենում այդ վիրուսի տարածումը, ինչու է դա առաջացել, ինչ նշանակություն կարող են ունենալ պատվաստանյութերը եւ այլն, իսկ սոցիալական գիտությունները ավելի շատ կարող են օգնել, օրինակ վերլուծել նույն պատմական տարբեր փուլերում ինչպիսին են եղել այս ճգնաժամային իրավիճակները, դրանց հաղթահարումը եւ այլն։ Կարծես թե փորձեմ ամփոփել այս միտքը ու կուզեի շեշտել, որ աշակերտներն էլ ամիջականորեն գիտակցելով, հասկանալով են գալու այս կանոնների պահպանմանը, եւ եթե աշակերտը ունենա այդ պատկերացումը, ինչ կանոն է, ինչի համար է դա, նա շատ ավելի շահագրգռված ու մոտիվացված է լինելու դա պահելու հարցում, ու ամեն տարիքային խմբում փորձեցի մատնանշել մի քանի ուղություն, որով դա կարելի է երեխաներին բացատրել։ Բայց իհարկե նաև շատ կարևոր է մեր հետևողականությունը, թե ինչքանով մենք ինքներս հետևողական կլինենք այս կանոնների պահպանման հարցում եւ ինչ վերաբերմունք դրա հանդեպ ցույց կտանք։ Պարզ է, որ եթե ուսուցիչը ինքը այլ օրինակ ծառայի, բնականաբար որևէ գեղեցիկ հետաքրքիր խաղային ստեղծագործական մեթոդ չի աշխատի։ Պարզ է, որ եթե առավոտյան ծնողը երեխային ռիվալ մտքեր ասի, ուսուցչի կիրառած է, այս դեպքում շատ ավելի քիչ արդյունավետություն կունենա, ուստի նորից ընդունելով իրավիճակը փորձում ենք հետևողական լինել, եթե պայմանավորվել ենք, որ դասին նստում ենք այս տարբերակով, այս հեռավորությամբ,
դիմակներով եւ այլն, ուստի դասամիջոցին դուրս չեն գալիս։ Այո, դասամիջոցին օրինակ դուրս չեն գալիս, եթե այդ պայմանավորվածությունները մենք արդեն վերցրել ենք, հետևողական ենք լինում դրանց լիարժեք պահպանման համար ու ինքներս էլ կարծես օրինակ ենք ծառայում դրա համար։ Եվ իհարկե այստեղ շատ կարևոր է նաեւ դասարանական մթնոլորտը։ Շատ մտավախությունների եմ այս փուլում հանդիպում, որ կարող է նույն դիմակ կրելը, նույն անընդհատ նույն տարածքում իրար հետ լինելը, փոխհարաբերություններում խնդիրներ առաջացնել, օրինակ ինչ-որ ծաղրանքի կամ իրար հանդեպ անհարգալից վերաբերմունք առաջացնել։ Իհարկե դրա պատճառները շատ ավելի խորքային են, եթե նման նախադրյալներ կան դասարանում եւ աշակերտների մեջ, պարզ է, որ այս իրավիճակը կարող են երեխաները օգտագործել ու արդեն այս թեմայի շուրջ շարունակել իրենց այս շփման այս ոճը իրավիճակի հետ նաեւ կապել, սակայն այստեղ կարծում եմ շատ կարևոր նշանակություն ունի մեր դասարանական մթնոլորտը եւ դասարանում ստեղծվող փոխհարաբերությունները, որտեղ իրենց շատ մեծ ներդրում ունեն ուսուցիչները եւ ծնողները, հա, եւ եթե երեխան ստանա այն հաղորդագրությունները եւ տանը եւ դասարանում, որ այս կանոնները անհրաժեշտություն են, որ դիմակ կրելը ամոթ չէ, որ հիվանդ լինելը ամոթ չէ եւ ինչ որ մեկի մեղավորությունը չէ, որ անգամ եթե մենք հիվանդացել ենք, դա անպայման ինչ որ սխալի բացթողման հետևանք չէ, այլ դա կարող է շատ տարբեր գործոններով պայմանավորված լինել։ Այսինքն մեր արձագանքներով մենք փորձում ենք ստեղծել միմյանց ընդունող փոխադարձ հարգանք, փոխադարձ հարգանքի մթնոլորտ, որտեղ կարող են տարբեր դրսևորումներ լինել։ Ինչ որ մեկին բնականաբար դիմակը կարող է ավելի քիչ սազել, դիմակը կարող է շատ վատ համադրվել ինչ որ այլ աքսեսուարների հետ, այնուամենայնիվ այստեղ ծնողի եւ ուսուցչի արձագանքները տանում են նրան, որ սա անում ենք գիտակցորեն հանուն իրավիճակի, իրավիճակը արագ հաղթահարելու համար եւ այս մթնոլորտը բոլորիս համար է կարևոր ու բոլորիս է պետք։ Կուզեի նաև նշել ուսուցիչների ինքնախնամքի կարևորության մասին, որովհետև հիմա շատ-շատ պահանջներ ունենք ուսուցիչներից, ես էլ իմ խոսքում ակամայից ինչ որ առաջարկներ եմ անում ուսուցիչներին, ասում եմ, որ կարող ենք այս մեթոդը օգտագործել, այն մեթոդը, սա իհարկե լրացուցիչ ծանրաբեռնվածություն ու դժվարություն է ուսուցչի համար, ուստի կարծում եմ, որ պիտի կարևորենք նաև ուսուցչի ինքնազգացողությունը, ուսուցչի ինքնախնամքը եւ ուսուցիչներին էլ կուզեմ խնդրեմ, որ փորձեն ժամանակ գտնեն նաև մի փոքր իրենց ներաշխարի համար, իրենց համար, գտնել օրվա մեջ գոնե 5 րոպե, երբ իրենք կարող են տրամադրել հենց իրենց, մի փոքր հանգստանալ, անել այն, ինչ իրենց հաճելի է, հավես է, օգտակար է, ոչ թե անպայման ինչ-որ աշխատանքային կամ կենցաղային դժվարություն, եւ իհարկե խոսել միմյանց հետ, կիսվել փորձով, փոխանակվել գաղափարներով, թե ում մոտ ինչպես է ստացվում, ինչն է ստացվում, արտահայտել այս հույզերը, որոնք որ անխուսափելիորեն իրավիճակում առաջանում են։ Մենք կարծես բոլոր օղակներն էլ, թե աշակերտները, թե ուսուցիչները, թե ծնողները կարիք ունեն այդ հույզերը արտահայտելու, սակայն դա անելու կառուցողական ձևով, որպեսզի իրար որևէ ձևով չխանգարեն։ Խոսենք մի փոքր այն մասին, թե ծնողները ինչպես կարող են ներողություն, ուսուցիչները ինչպես պիտի արձագանքեն, երբ դասարանում արդեն ունենան փաստ, որ ինչ-որ մեկը չի գրում դիմակ կամ դվզում է, որովհետև մենք հասկանում ենք, որ հատկապես դեռահասության շրջանում, հա, գտնվող որոշ երեխաներ, ենթադրաբար նաև տղաներ մեծամասնությամբ, հա, կորոշեն, որ իրենք չպիտի գրեն այդ դիմակը կամ որ ինչպես ասում են, հա, լավ տղեն իր կանոններով է առաջնորդվում եւ ասել եմ չէ ու վերջ, հատկապես եթե տանից գալիս է որոշակի այսպես բացասական ինֆորմացիա, ուրեմն կարող է որոշել փոքրիկ հեղափոխություն անել, հա, եւ ասել, որ չենք կրելու եւ վերջ, ստանալով նմանօրինակ արձագանք, ուսուցչի լավագույն, ասենք, այսպես վարկը, հա, որը կլինի։ Այո, ես կանխման մասին արդեն խոսեցի, հիմա եթե նայենք, օրինակ, եթե արդեն իրավիճակը առաջացել է եւ դասարանում
ունենք այսպիսի աշակերտներ, բնականաբար, եթե խոսքը վերաբերվում է բուն դիմակ չդնելուն, այստեղ առաջին հերթին հետ պիտի գանք այն պայմանավորվածությանը, որը ձեռք ենք բերել։ Ուստի շատ կարևոր է, որ հենց առաջին իսկ օրը, երբ ուսուցիչը հանդիպում է աշակերտների հետ դասարանում, ի թիվս այլ կանոնների, որոնք որ սովորաբար արդյունավետ դասարանի կառավարման, հա, արդյունավետության համար մենք սահմանում ենք, անդրադառնալ նաև այս կանոններին։ Բոլոր այն կանոնները, որոնք որ պարտադիր են դպրոցի համար բնականաբար քննարկման ենթակա չեն, դրանք պարզապես ամրագրվում են եւ տեղեկացվում են դրանց մասի երեխաները, այն կանոնները, որի շուրջ հնարավոր է ուսուցիչը որոշում կայացնի, արդեն դրանք կարող են քննարկվել աշակերտների հետ հենց այդ պահին։ Ու երբ որ մենք այդ կանոնները միասին քննարկել ենք, ինչ որ պայմանավորվածություններ ենք ձեռք բերել դրանց պահպանման շուրջ, կարելի է անպայման պայմանավորվել նաև այդ հետևանքների չպահպանման հետևանքների մասին, հա, որն է լինելու կանոնը։ Օրինակ, մենք կարող ենք պայմանավորվել, որ ով որ դիմակը չի դնում, չի մտնում դասարան, եթե մենք հստակ որոշել ենք, որ այս դասին դա լինելու է, հա, հետևաբար չի մտնում, դա իր արտացոլումն է ունենում, չգիտեմ, մնացած հա մասերի վրա, եւ արդյունքում այս հետևանքը ոչ թե մենք այդ պահին ենք կիրառում, որ երեխան չարեց ու որոշում ենք իրեն ինչ-որ ձևով արձագանքենք, ոչ թե սկսում ենք երեխային պատժել, այլ ունենալով այդ նախնական պայմանավորվածությունը, որը շատ կարևոր եմ համարում իսկապես ձեռք բերել աշակերտների հետ նախապես, արդեն հղում ենք անում այդ կանոններին։ Ի դեպ ասեմ, որ ձեր նկարագրած երեխաների հետ, որ խոսում էինք, որ իրենց տարիքային առանձնահատկություններից ելնելով ինչ-որ պատկերացումներ ունեն, փորձում են նաև ինչ-որ ձևով ինքնահաստատվել, շատ արդյունավետ կարող է լինել հենց իրենց դարձնել առաջնորդ այս կանոնների պահպանման ու դրանց ջատագովության վերաբերյալ, հա, իհարկե այստեղ կարող են անհատական, այո, ինչ-որ չափով, ահա, թե կուս դեր տալ ինչ-որ, ի դեպ այստեղ կարող են շատ արդյունավետ լինել նաև անհատական զրույցները, երբ որ մենք խոսում ենք նաև անհատական, որովհետև դասապրոցեսում մեր ժամանակը խիստ սահմանափակ է եւ այլ երեխաների ներկայությամբ տվյալ աշակերտին արձագանքելը այդքան էլ արդյունավետ կարող է չլինել։ Ուստի այս պարագայում մենք փորձում ենք ավելի շատ նաև անհատական զրույց կազմակերպել, նորից բացատրել այդ անհրաժեշտությունը, հիշեցնել կանոնները եւ իրեն տալ այդ դերը, որ ինքն էլ նախաձեռնի առաջնորդի այդ գործընթացը իր շուրջը, եւ կարծում եմ, որ դեռահասների դեպքում դա կարող է աշխատել, որովհետեւ դեռահասների պահանջմունքներից մեկն էլ հենց այդ ինքնահաստատման, ինքնադրսևորման պահանջմունքը, այո, կարևորված լինելու, մեծահասակ լինելու այդ զգացումն է, եւ այս դերը ստանալու դեպքում կարող է աշխատել։ Մի փոքր խոսանք մոտիվացիայի մասին։ Դուք ձեր խոսքի սկզբում նշեցիք, երբ խոսում եք դրամատրելու մասին, հա, թե ինչպես կարող է ուսուցիչը կամ ծնողը բացատրել, թե ինչու է սա պետք, կամ ինչպես ներառել պրոցեսի մեջ։ Իսկ եթե խոսում ենք զուտ մոտիվացիայի մասին, հա, շատ հաճախ մենք գիտենք, որ եթե դու գիտես նպատակը ոչն է, անկախ նրանից թե պրոցեսը ինչքան է բարդ, դու դա անում ես, որովհետև դու մոտիվացված ես, դու գիտես պատճառը, դու գիտես հանուն ինչի ես դա անում։ Այն եթե մենք խոսում ենք տարբեր տարիքային խմբերի, դա դրանք փաստորեն են կրծել, միջի նպատակ դպրոցի ներկայացուցիչ երեխաներն են, մոտիվացիա հասկացությունը երեք խմբերի համար են կիրառելի է, եւ եթե այո, ապա ինչը կարող է շարժվել դա։ Այո, իհարկե բոլոր տարիքային խմբերի համար էլ կարևոր է այդ մոտիվացիան, դուք դրա մասին արդեն ասացիք, շատ կարևոր է, որ երեխան ոչ թե անի, որովհետև այդպես ասում են կամ այդպես որոշել են, այլ հասկանա դրա իմաստը եւ կարևորությունը, հենց դրա համար էլ իմ խոսքի միջնամասում ես խոսում եմ ինչ-որ մեթոդների մասին, որոնք որ կօգնեն երեխային բացատրել եւ գիտակցել այս ամենի կարևորությունը։ Գիտեք, շատ դժվար է երկարաժամկետ իմաստով պահել կանոն, եթե դու դրա իմաստը չես հասկանում։ Հետևաբար այդ մոտիվների մասին խոսելիս կան արտաքին մոտիվներ, որից օրինակ կարող է լինել պատիժը, ես չեմ անում, որ չպատժվեմ, հա, բայց սա կարճաժամկետ ազդեցություն է ունենում, քանի որ մենք այստեղ շատ հավանական է, որ երկարաժամկետ ազդեցության կարիք ունենանք, որովհետև ոչ ոք չգիտի, թե ինչքան է տևելու այս իրավիճակը եւ այս սահմանափակումները։ Երկարաժամկետ առումով մեզ համար շատ ավելի կարևոր է աշխատել երեխայի ներքին մոտիվների հետ։ Հավատացնում եմ ձեզ, շատ երեխաների եմ նաև հանդիպում, ում ինչ էլ անես, իրենք այդ դիմակը չեն էլ հանի, որովհետև իրենք արդեն շատ հստակ պատկերացնում են դրա հետևանքները եւ չեն ուզում
որևէ ձևով, հա, վարակել, վարակվել, մտնել այս process-ների մեջ։ Հետևաբար երեխան ի վիճակի է հասկանալ, գիտակցել այս ամենի կարևորությունը, եթե ինքը ստանում է հավաստի, տեղին, ժամանակին տեղեկատվություն, նորից եմ ասում, առանց շատ երեխային վախեցնելու, որովհետև սա էլ իր հակառակ կողմը ունենա, ու կարող է ունենալ, մենք որպես ծնողներ եւ ուսուցիչներ, մեր արձագանքներով նաեւ պիտի խուսափենք այս վիճակից, որ երեխան շատ-շատ լարված լինի եւ ուղղակի վախենա ինչ-որ մի բան անել։ Վախը նույնպես մոտիվացիայի տեսանկյունից այդքան էլ արդյունավետ մոտիվ չէ։ Եվ մոտիվ կարող է լինել, օրինակ, նա հատկապես տարական միջին դպրոցում նաեւ հետաքրքրությունը։ Այսինքն, եթե այս ամենը, օրինակ, պղպջակների խաղը, որի մասին ասացի, երեխաներին կարող է հենց հետաքրքիրել լինել սա անելը, հետաքրքիրել լինել սա խաղալը, հետաքրքիր լինել կանոնները պաստառի ձևով պատրաստելու գործընթացը, հետաքրքիր լինել կանոնների սահմանափակումների վերաբերյալ տեսանյութ պատրաստելու գործընթացը, այս հետաքրքրությունը կարող է դրդել երեխային շատ խորը ուսումնասիրել թեման եւ հետագայում դա նաեւ կիրառել։ Ուզում եմ նաև հասկանալ, որպես մասնագետ, ինչպես է գնահատում, արդյոք օգտակար կլինի, եթե դպրոցում լինի պայմանավորվածություն ուսուցիչների միջև, որ ցանկացած ուսուցիչ, ով տվյալ դասարանում այսօր առաջին դասն է վարում, գոնե 2-3 րոպե հատկացնի կանոնները թարմացնելու եւ պայմանավորվածությունները վերահաստատելու։ Այսինքն, կարծես թե յուրաքանչյուր օրը դպրոցականների համար սկսվի, ինչպես նախկինում ասում էին, դիցի մինուտկայից, հա, որ հիշում ենք կանոնները եւ թե ինչի համար ենք դա անում։ Այս օրինակ թարմացումները ամենօրյա, իրենց պատուղը կամ գուցե ամեն անգամ ինչ-որ փոքրիկ բան ավելացնել, հա, որպեսզի նույն տեքստը ամեն անգամ չկրկնվի։ Այո, կարծում եմ, որ շատ արդյունավետ կարող են լինել նման քննարկումները, հատկապես եթե դրանք ուղեկցվեն երեխաների հույզերը զգացմունքները ընդունելով։ Տեսեք, այս քննարկումներն էլ չպետք է դառնան ինքնանպատակ, որ մենք ուղղակի հիշեցնենք կանոնը մեխանիկորեն, այլ դրանք դառնան զրույցներ, որտեղ աշակերտը տեսնում է, որ դիմացին ու ուսուցիչը իրեն հասկանում է եւ ընդունում է։ Երբ մենք ասում ենք կան ինչ-որ սահմանափակումներ ու կանոններ, դա ամենևին չի հակասում նրան, որ մենք հասկանում ենք, որ երեխայի համար այս ամենը հեշտ չէ, որ մենք հասկանում ենք, որ դա անհարմար է։ Մենք հասկանում ենք, որ երեխային պահիտակ շատ բարկացնում է այն, որ ինքը չի կարող, օրինակ, խմբային աշխատանք անել կամ նստել իր սիրելի ընկերոջ կողքը։ Մենք այս ամենը հասկանում ենք, միայն երեխայի աշակերտի զգացողությունները ընդունելուց եւ հասկանալուց հետո մենք կարող ենք իրենց հետ արդյունավետ համագործակցել, թե տանը որպես ծնող, թե դպրոցում որպես ուսուցիչ։ Ուստի, այո, կարծում եմ, որ շատ հետաքրքիր ու արդյունավետ կարող են լինել նման զրույցները, որոնք որ կհիմնվեն ոչ միայն մեխանիկական թվարկումների վրա, այլ նաեւ երեխաներին լսելու, նրանց ընդունելու եւ ցույց տալու, որ մենք հասկանում ենք այս բոլոր դժվարությունները, եւ ավելացնելու նաեւ մի փոքր լավատեսական էլեմենտներ, որ այս ամենը ժամանակավոր է, ցավոք ոչ ոք չգիտի որքան կտևի, բայց հստակ է, որ այս ամենը ժամանակավոր է, ինչ որ մի օր անցնելու է, եւ սա նաեւ հետաքրքիր հնարավորություն կարող է լինել մեր համար իրար ավելի լավ ճանաչելու, աճելու, նոր հմտություններ մեր մեջ բացահայտելու։ Եվ անգամ կարծում եմ, որ կարող են ուսուցիչները թեկուս իրենց դասի շրջանակներում էլ դա անել, ոչ միայն առավոտյան ինչ-որ մի ուսուցիչ դասարանի հետ, այլ ամեն մեկը, ինչքանով որ դասապլանը եւ ժամանակի սահմանափակությունը թույլ կտա, փոքրիկ նաեւ անդրադարձ կատարել սրան, կարծում եմ, որ հաջողականությունը արդեն ամեն ուսուցիչ ինքը ըստ անհրաժեշտության կկարողանա որոշել։ Ես այստեղ նստած չեմ, իհարկե որպես առաջարկող որևէ բան, բայց հանկարծ մտքովս մի բան անցավ։ Մենք գիտենք, որ ագրեսիան, բարկությունը, այսպես ջղայնությունը դատարկելու տարբեր մեթոդներ կան, եւ բոլորս բարկացած ենք COVID-19-ի վրա եւ ուզում ենք շուտ ազատվել նրանից։ Ինչ է կարծում, լավ տարբերակ կարող է լինել այն, որ դասարանում ունենանք COVID-19-ը մարմնավորող մուլյաժի նման ինչ-որ մի բան, չգիտեմ, կարող է պղպջակի պես սա ինչ-որ մի բան լինել, որին կարելի ասենք, օրինակ, դասամիջոցին ծեծել։ Ես խոսեցի հույզերի, շնորհակալություն։ Այի, շատ լավ կլինի, որ ուսուցիչներն էլ սպոնտան մտքերը որ ունենան, իրենք էլ փորձեն դրանք իրականացնել։ Որ գիտեք, ես խոսեցի նա մասին, որ այս հույզերը կարևոր է արտահայտել, ու մենք կարիք ունենք դրանք արտահայտելու կառուցողական ձևով։ Ու այո, մենք կարող ենք գտնել ինչ-որ ձևեր, որոնք որ կօգնեն մեր թեկուս բարկությունը, բացասական հույզերը, տխրությունը, վախը, անհանգստությունները արտահայտել կառուցողական ձևով։ Դա կարող է լինել, օրինակ, նկարելը,
Հատկապես փոքրիկները տարական դպրոցում վստահ են, որ շատ հավեսով դա կարող են անել ու շատ պատրաստական կլինեն։ Դա կարող է լինել էլի տարական դպրոցում ծեփելը խմորով, պլաստիլինով եւ այլն, հայ հույզերը արտահայտելու համար։ Իհարկե դրանք կարող են լինել սպորտային ինչ որ նախաձեռնությունները այս սահմանափակումների շրջանակներում որքանով որ հնարավոր է, բնականաբար ֆիզիկական էներգիայի թոթափումը նույնպես շատ կարող է օգնել ու ձեր ասած այդ խփելը դրա անից մեկը կարող է լինել, այո, կարելի է հարվածել բարձին, բոքսի տանձիկին, ինչ որ փափուկ առարկաներ, պարզապես այստեղ հստակ սկզբունք պիտի լինի, որ դրանից որևէ մեկը չպետք է տուժի, այսինքն ոչ հույզեր արտահայտողը, ոչ էլ այն մարդիկ, որոնք երեխային շրջապատում են։ Բայց տեսեք, եթե օրինակ միջին եւ ավագ դպրոցում են երեխաներին ներգրավենք այս գործընթացում, իրենք էլ իրենց առաջարկները կբերեն ու կարող է օրինակ, այո, իրենք որոշեն, որ դասանում ուզում են ունենալ մի պաստար, որի վրա որ իրենց բարկացած մտքերը կարտահայտեն, որին որ միգուցե ինչ-որ փափուկ իրերով կխփեն առանց կողքի ինչ-որ բաները վնասելու, ու այս ձևերը եւս կարող են քննարկվել աշակերտների հետ, ասեմ, որ տանը նույնպես մենք կարող ենք այսպիսի մեթոդներ օգտագործել, միգուցե ծնողների համար այս պահին շատ ավելի հեշտ է ուղղորդել երեխաներին նույն ֆիզիկական էներգիան թոթափելու հարցում, տարբեր խաղերի միջոցով, տարբեր ակտիվությունների միջոցով, չգիտեմ, դրսում վազելու միջոցով, որովհետև շատ հավանական է, սիրելի ծնողներ, որ այս փուլում մեր աշակերտները կարող են մի փոքր ավելի կրկրված, բարկացած, բացասական զգացողություններով տուն վերադառնալ, ուզում եմ ասել, որ սա եւս շատ նորմալ է լինելու այս իրավիճակի համար, կարևոր է, որ մենք դրանից շատ չանհանգստանանք, չլարվենք, չորոշենք, որ ամեն ինչ շատ վատ է, այլ հասկանանք, որ սա այս ոչ սովորական իրավիճակի համար նորմալ, սպասելի, բնական արձագանք է եւ երեխաները կարիք ունեն հարմարվելու համար ժամանակի։ Ուսուցիչները նույնպես, սա նոր իրավիճակ է, նոր մարտահրավերներ են, նոր պահանջներ են, ուստի մի փոքր համբերատար պիտի լինենք իրար հանդեպ, ավելի շատ իրար նայենք աջակցելու, ոչ թե մեղադրելու ու քննադատելու դիրքից։ Շատ հեշտ կլինի ծնողների համար դժգոհել ուսուցչի ինչ-որ մի պահվածքից, որովհետև հաստատ թերացումներ կլինեն, դա անխուսափելի է, բայց եթե մենք մոտենանք համագործակցության տեսանկյունից, եթե մենք նայենք երեխայի շահի տեսանկյունից, կհասկանանք, որ մեր արձագանքները կարող են լինել միայն ու միայն կառուցողական ու միայն համագործակցային ոճի, որովհետև այդ արճակատումները որևէ պարագայում չեն օգնելու մեր երեխային, այլ հակառակը լարելու են իրավիճակը։ Ճիշտ եմ հասկանում, ստացվում է, որ ուսուցիչը որքան էլ որ ջանք թափի եւ երեխաների ներգրավի մի պրոցեսի մեջ, որ կան ընդհանուր համաձայնության, որ սրանք կանոններն են, պահպանում ենք, պահպանում ենք ինչպես, պահպանում ենք ինչու, ու եթե երեխան այսպես էս դրական հույզերով տրամադրված վերադառնում է տուն, բայց տանը լսում է անվերջանալի դեբատ, քննարկումներ այն մասին, որ ամեն ինչ սուտ է, COVID չկա, այս ամեն ինչը, չգիտեմ, հա, ինչ որ fake մի պատմություն է, որ դիմակները անհեթեթություն են, ստացվում է, որ երեխան նորից ստանում է որոշակի բացասական, հա, հույզեր եւ ինֆորմացիա, որով հաջորդ օրը առավոտյան գնալով դպրոց նորից այդ կոնտրաստին է բախվելու, եւ նորից ամեն ինչ ջնջվում է եւ սկսում է գրվել զրոյից փաստացի։ Այո, սա իհարկե չի նշանակում, որ մենք ծնողներին պիտի պարտադրենք, որ իրենք չունենան կարծիք կամ չունենան մոտեցում։ Բնական է, մենք ամեն մեկս ունենք մեր կարծիքը, ունենք իրավունք մեր տեսակետը արտահայտելու։ Պարզապես դա անելուց մենք պիտի հաշվի առնենք, որ դա ազդեցություն է ունենում մեր երեխայի վրա, եւ շատ հաճախ կրթական պրոցեսի տեսանկյունից բացասական ազդեցություն է ունենում։ Այս դժվար իրավիճակում մենք բոլորս պիտի հիշենք նպատակների մասին։ Իսկ նպատակները ուսուցիչների, աշակերտների ու ծնողների մոտ, կարծում եմ, նույնն են։ Դա իրենց երեխային լավագույն կրթություն ապահովելն է այս պարագայում։ Հետևաբար մենք պարզապես մեր կարծիքը արտահայտելիս պետք է հաշվի առնենք, որտեղ եւ ինչպես ենք դա անում։ Շատ նորմալ է, որ մենք կարող ենք ունենալ տարբեր վերաբերմունք, հակասական վերաբերմունք։ Ինչպես ենք մենք դա արտահայտում, որտեղ ենք դա արտահայտում։ Երեխան դա լսում է եւ ինչպես է դա վերլուծում։ Եթե անգամ մենք ինչ-որ մի բանի հետ համաձայն չենք, մենք կարիք ունենք դա երեխայի հետ քննարկելու, ոչ թե ուղղակի այդ միտքը հնչեցնելու ու թողնելու, որ երեխան վաղ առավոտյան գնա դպրոց, ուսուցչից լսի հակառակը եւ չիմանա, թե որին հետեւի։ Մեր նպատակն է, որպես ծնող, օգնել մեր երեխային, որպեսզի ինքը հեշտ հարմարվի։ Հետևաբար
հենց այս միտքը եթե մենք ունենանք, մենք կարծականք ենք մի փոքր այլ կերպ, բայց ցավոք իրավիճակներ են լինում, որ հենց ուսուցիչներն են իրենք բողոքում, սա նույնպես հասկանալի է, ուսուցիչներն եւս չեն կարող մեղադրել, իրենք էլ իրենց տեսակետն ունեն, իրենք էլ իրենց անհամաձայնությունների համար պատճառներն ունեն, բայց էլի հիշելով մեր նպատակների մասին, հիշելով երեխայի շահի մասին, անպայման պիտի հաշվի առնենք որտեղ եւ ինչպես ենք դա ասում, որևէ մեկը մեզ չի արգելում դրա մասին խոսել մեր ընկերների հետ, մեզ համար հարազատ միջավայրում, բայց երեխաների հետ նման խոսակցությունները պարզապես բերելու են ավելի քաոսային իրավիճակի, երբ երեխան չհասկանա թե ինչ ինչու եւ երբ պետք է անի։ Կրկնակի ստանդարտ չի կարող լինել, չես կարող երեխայի ներկայությամբ խոսել մի բանի մասին, հետո բարկանալ, որ դպրոցում չի լսել ուսուցչին, հա, երկակի ստանդարտները, երկակի ստանդարտ է ստացվում, եւ կուզեի նաեւ մի փոքր վերադառնալ բուլինգի թեմային, հա, դուք ձեր խոսքում հասցրեցիք նշել, որ դիմակ կրելը կարող է այս կամ այն իմաստով դառնալ ծաղրի, հա, կապակների, անհարքի նկատողությունների եւ ի վերջո վիճաբանությունների պատճառ։ Փաստը մնում է փաստ, որ շատ հաճախ նման օրինակ իրավիճակները ուսուցիչների կողմից մեկնաբանվում են, որ երեխայություններ են, հա, իրար մեջ ինչ-որ բան ասացին, կատակեցին, կռվեցին, հա, եւ անցավ, եւ շատ հաճախ ոչ մեկ չի ակցենտավորում եւ չի ընդգծում պահի լրջությունը, որ պետք է խոսել, որ պետք է բռնել, այսպես չակերտավոր բռնարարի, հա, ձեռքը եւ որևէ միջոց ձեռնարկել։ Մի պիտի խնդրեմ մի քիչ խոսենք ուսուցչի դիրքորոշման մասին, արդյոք նա յուրաքանչյուր նման օրինակ իրավիճակում այնուամենայնիվ պիտի իր այսպես սպորտային տերմինով դատավորի դերակատարումը ունենա թե ոչ։ Կարծում եմ այս թեմայում շատ կարևոր է գիտակցումը, որ սա նույն ծաղրանքի, անհարգալից վերաբերմունքի, բուլինգի դրսևորումները վերաբերվում են բոլորին, կրթական հաստատության բոլոր օղակներին են, հա, վերաբերվում, եւ ուսուցիչներին, եւ ծնողներին, եւ աշակերտներին, եւ դպրոցի վարչակազմին, եւ բոլոր օղակները իրենց դերը ունեն եւ իրենց ներգրավվածությունը պիտի ունենան։ Բնականաբար դասի ընթացքում, եթե լինում են նման դրսևորումներ, մենք չենք կարող դրանք անտեսել կամ ուղղակի վերագրել ժամանակավոր ինչ-որ մի բանի, եթե իհարկե խոսքը հենց ծաղրանքի, բուլինգի այս նվաստացման դրսևորումների մասին է, ոչ թե ուղղակի ամեղ կատակի, որովհետև բնականաբար կարող են զուտ նաև հումորային արձագանքներ լինել, դրանք կարծում եմ որակապես մեծահասակը կարող է իրարից տարբերել։ Երկրորդ դեպքում, երբ երեխան երեխայի արժանապատվությանն է վնաս հասցվում, երբ երեխան դրա հետ կապված բացասական ապրումներ է ունենում, բնականաբար ուսուցիչը ով այդ դասաprocessi պատասխանատուն է, պատասխանատու է նաև այս երևույթի համար եւ անպայման պետք է արձագանքի։ Ես խոսեցի դասարանական մթնոլորտի մասին, մենք փորձում ենք դասի ընթացքում ստեղծել մթնոլորտ, որտեղ որ սխալվել է ամոթ չէ, որտեղ որ եթե մեկը ինչ-որ մի բան սխալ անի կամ ինչ-որ ձևով իրեն բացասական դրսևորի, դա ոչ թե ծաղրանքի է արժանանալու, այլ դա դիտվելու է որպես ընթացիկ նորմալ մի երևույթ, որը որ եղավ եւ անցավ, հա, որպես այդպեսին։ Ոստի իսկապես այստեղ ուսուցիչը եւ դասարանում եւ այդ խմբային process-ի ժամանակ անպայման պետք է կանխի նման արձագանքը, թույլ չտա որևէ դրսեւորում դասի ժամանակ, եւ իհարկե հետո նաեւ անհատական զրույցներ ունենա ներգրավի դպրոցի անձնակազմի այլ աշխատակիցներին, դասվար, դասղեկ, հա, մանկավարժներ, ովքեր որ պատասխանատու են այս վարքային process-ների համար, եթե դպրոցում կա հոգեբան, անպայման նաեւ ներգրավել հոգեբան, որպեսզի ավելի խորքային պատճառները վերհանվեն եւ դրան համապատասխան արձագանք տրվի։ Ինչու՞, ինչու է կարևոր, որ բուլինգը անկախ դրանից դիմակների մասին է, հա, դիմակն է պատճառը, COVID-ը թե մեկ ուրիշ բան, կանխի եւ չունենա շարունակություն։ Քանի որ դա էականորեն կարող է վնասել երեխաներին, ընդ որում ասեմ ոչ միայն այսպես չակերտավոր ասած զոհին, այլ նաև այն երեխաներին, ովքեր որ իրենք են, հա, այս իրավիճակում այսպես ասած ագրեսորը, նախաձեռնողը, որովհետև իրենց մոտ էլ ամրապնդվում է այդ ռազմավարությունը, ստրատեգիան, որ շատ նորմալ է, որ ես կարող եմ այսպես մարդկանց հետ շփվել, իրենց նեղացնել, վիրավորել եւ անցնել առաջ, ուստի երկու կողմերը իրականում այստեղ աջակցության կարիք ունեն, ուզում եմ շեշտադրել, որ նույն երեխաներն էլ, ովքեր դա կիրառում են, այստեղ աջակցության կարիք ունեն, իսկ բուն այն երեխան, ում հանդեպ դա կիրառվում է,
վրա բնականաբար դաշտ բացասական ազդեցություն կարող է ունենալ ոչ միայն իր ինքնագնահատականի վրա, այլ նաև նույն ուսումնական տեսանկյունից իր արդյունավետության վրա, որովհետև երեխան, ով անընդհատ նման արձագանքների է արժանանում, նա պարզապես սկսում է խուսափել ինչ-որ մի բան անելուց, նա սկսում է խուսափել հարցերին պատասխանելուց, նա սկսում է խուսափել իր իմացածը արտահայտելուց, նա սկսում է խուսափել դասարանական ինչ-որ միջոցառումներից, շփումներից, այսպես ավելի պասիվ դիրք է փորձում ընդունել, որ ոչ ոք իրեն չտեսնի, չնկատի եւ խոշոր հաշվով բնականաբար սա էականորեն խանգարում է տվյալ երեխայի ինքնաիրականացմանը եւ զարգացմանը ընդհանուր առմամբ։ Հետեւաբար մենք պիտի հիշենք, որ բոլորս սրա համար պատասխանատու ենք եւ ուզում եմ այստեղ ծնողների դերը եւս շեշտադրել, որովհետեւ շատ հաճախ սա կապված է լինում հենց այն դիրքորոշումների հետ, որոնք որ ունեն ծնողները, եւ շատ իրավիճակներում ցավոք սրտի մեր ծնողները շատ հանգիստ են վերաբերվում նրան, որ իրենց երեխան կարող է մեկ այլ երեխայի նեղացնել, վիրավորել, արժանապատվությանը, հա, այսպես ասած, դիպչել, եւ ունեն դրա հանդեպ անգամ երբեմն ցավոք սրտի խրախուսող վերաբերմունք, որ շատ լավ է, հենց այդպես էլ պետք է լինի։ Ուստի հիշենք, որ այս թեմայում պատասխանատու ենք բոլորս, եւ ծնողները, եւ ուսուցիչները, եւ դպրոցի մնացած աշխատակիցներն ու երեխաները, ու փորձենք ստեղծել մթնոլորտ, որտեղ մեր երեխաները լիարժեք կկարողանան իրենց իրականացնել նաև այս պայմաններում։ Նորից ուզում եմ այսպես ամփոփելով լավատեսական միտք շեշտադրել, որ երեխաները շատ կարիք ունեն տեսնելու մեր դրական դրամադրվածությունը, մեր հավատը, որ այս ամենը կանցնի, եւ մենք բոլորս այս իրավիճակում մեր մասին շատ հետաքրքիր բացահայտումներ կարող ենք անել մեր ներքին ռեսուրսների մասին, մեր նոր հնարավորությունների մասին, եւ շատ հետաքրքիր փորձ կարող ենք ձեռք բերել այս իրավիճակից։ Շնորհակալություն, որ դիտում էիք, եւ մինչ հանդիպում։ Շնորհակալություն։